դասախոսությունների շարքում այսօր մենք հյուրընկալել ենք Հայրապետ Մարգարյանին, համալսարանի պատմության ֆակուլտետի ամբիոնի վարիչ, միջնադարի նշանավոր հայագետ մասնագետներից մեկը։ Հայրապետի զեկուցման թեման այսօր կլինի հայերը եւ մոնղոլները պատմության քարուղիներում։ Էլի աշխատում ենք ստանդարտ մեր մոտ ընդունված ռեժիմով, էլի զեկուցում, հարցեր, եթե ելույթներ կլինեն, համեցեք։ Խնդրում եմ։ Բարև ձեզ։ Ես այսօր կխոսեմ մի թեմայի շուրջ, որի վերաբերյալ զրույցը թերևս 2-3 տասնամյակ առաջ տարօրինակ կհնչեր, որովհետև հայերը և մոնղոլները իրենց տեղը ունեին թերևս միայն պատմության դասագրքերում, որ նրանք կարող էին կենդանի հետաքրքրություն առաջ բերել, նրանց հանդիպումը պատմության քարուղիներում կարող է ինչ-որ ժամանակակից աշխարհի հետ զուգահեռներ ունենալ, այդ մասին խոսք անգամ լինել չէր կարող։ Երևի ինչ ընդհանուր բան ունեն հայերն ու մոնղոլները։ Դուք տեսնում եք մի մանրանկար, որը պատկանում է Թորոս Ռոսլինի վրձնին։ Այստեղ ներկայացվում է հայերի զարմանքը, որովհետև վերևում արված մակագրությունը առավել քան խոսուն է։ Թաթարն երեկ այսօր։ Խոսքը վերաբերում է 1260 թվականին, երբ որ մոնղոլները ձեռնարկել էին իրենց առավել նշանավոր արշավանքը թերևս Սիրիան գրավելու նպատակով, և անհայտ էր, թե ինչ քաղաքական վայրիվերումներ են տեղի ունենալու ողջ Մերձավոր Արևելքում։ Թերևս կարելի էր հասկանալ նաև մոնղոլների զարմանքը և խռովքը, երբ որ նրանք հանդիպում էին հայերին, որովհետև մինչ այդ այս երկու ժողովուրդները միմյանց հետ անմիջական շփումներ ունենալու հնարավորությունից իսպառ զուրկ են եղել։ Նախ անդրադառնանք հայ աշխարհին 13-րդ դարի սկզբներին, այսինքն մոնղոլական նվաճումների նախօրյակին, ինչ պատկեր էր ներկայացնում մեր ժողովուրդը, և այս առումով էլ մտորելու տեղիք կա, որովհետև պատմության մեջ առաջին անգամ երկու Հայաստանները կարծեք թե տարբեր քաղաքական դերակատարություն ունեն։ Ավանդաբար մեր մտապատկերում Մեծ Հայքից, հայկական լեռնաշխարհից հեռու ապրող հայերը ներկայացնում են Սփյուռք։ Մինչդեռ մենք 13-րդ դարի սկզբներին ունեինք Կիլիկյան Հայաստանում անկախ պետականություն, որը 13-րդ դարի սկզբներին իր առավել հզորության շրջանում էր գտնվում։ Այնուհետև Մեծ Հայքի և Կիլիկյան Հայաստանի միջև փոխհարաբերությունների բնույթը։ Թվում է, թե անմիջական կապերը, առնչությունները մշտապես եղել են, սակայն դրանք չեն վերաբերել մի այնպիսի ոլորտի, ինչպիսին քաղաքականությունն է։ Համագործակցություն երկու Հայաստանների միջև թերևս այնքան խոր չի եղել, որ դա ազդեր մեր ազգային ճակատագրի վրա։ Զարմանալի է այն երևույթը, որ հայկական լեռնաշխարհից դուրս ստեղծված ազգային պետականությունը որոշ դեպքերում ավելի բարձր դիրք ունի, քան պատմական հայրենիքում գտնվող քաղաքական միավորումները։ Մասնավորապես կարելի է հիշել դրվագներ, երբ որ վճռական որոշումներ ընդունելիս Մեծ Հայքի քաղաքական և հոգևոր իշխանությունները խորհրդակցում են Կիլիկյան Հայաստանի արքունիքի և կաթողիկոսական շրջանակների հետ։ Այսինքն, Մեծ Հայքը լռելյան ընդունում է պետականության ավելի գերադաս դիրքը և ունենք արձանագրություններ բուն Հայաստանի հոգևոր կենտրոններից և ձեռագրերի հիշատակարաններ, որտեղ հիշատակվում են կաթողիկոսից բացի նաև Կիլիկյան Հայաստանի արքաները։ Այսպիսով, երկու Հայաստանների միջև կա կենդանի կապ, Ցավոք սրտի, այն հնարավորություններ չի ընձեռել, որպեսզի երկու Հայաստանները միաժամանակ դիմագրավեին արհավիրքներին։ Հետաքրքրական է, որ հենց մոնղոլական արշավանքների շրջանում մենք ունենք հատուկեն, բայց այնուամենայնիվ դեպքեր, երբ որ աշխարհի բարձրագույն իշխանությունները համատեղ են հանդես գալիս, համագործակցում են, եւ սա առավել հրապույր է տալիս այս ժամանակաշրջանին, քանի որ թվում է, թե հայության տարբեր հատվածներ գտնում են շահերի ընդհանրության այն եզրերը, որոնք հասցնում են բարեբեր արդյունքների։ Այնուհետև Մեծ Հայքը իրենից ինչ պատկեր է ներկայացնում։ Ըստ էության մենք ունենք հայության երկու տարբեր հատվածներ, մեկը, որը դեռ քաղաքական իշխանությունը իր ձեռքում ամուր պահում է, խոսքը վերաբերում է հյուսիս-արևելյան Հայաստանին, այստեղ մենք ունենք Զաքարյանների տոհմի տարբեր իշխանություններ, նրանց հպատակ իշխանական տներ, հստակ ավատատիրական համակարգ, ճյուղավորված պաշտոնեություն, հոգևոր և աշխարհիկ կենտրոնների միջև սերտ փոխհարաբերություններ, և մյուս կողմից մենք ունենք Մեծ Հայքի հարավային և արևմտյան այն շրջանները, որոնք վաղուց ի վեր ենթարկվել են օտարազդեցության։ Այստեղ հայ էթնիկ տարրի քաղաքական կշիռը համեմատաբար համեստ է, կարող ենք նշել միայն որոշ ընտանիքների, որոնք իշխում էին երկրի հարավ-արևմուտքում, և այնուհետև հարավային Հայաստանում մենք նույնիսկ 13-րդ դարի վերջում ունենք Մուշ քաղաքի հայ կառավարիչ, բայց ընդհանուր առմամբ սրանք շատ բացառիկ երևույթներ են և քաղաքական իշխանությունը, հայությունը կորցնում է իր հայրենիքում առավել վաղ հենց երկրի և հարավում և արևմուտքում։ Այս երևույթի հետևանքները խիստ աղետաբեր են, քանի որ հայկական լեռնաշխարհը ներկայացնելով ամբողջություն և նրա հարավային երկրամասերը պաշտպանված լինելով լեռնային շրջաններով, երբ որ զրկվում են այդ պատվարից, ապա օտար էթնիկական տարրերի մուտքը դեպի հայկական լեռնաշխարհի խորքերը ավելի դյուրին է դառնում, մանավանդ որ այստեղ գործում են նաև տնտեսական գործոններ, մասնավորապես քոչվորական ժողովուրդների մի ալիք հարավից բարձրանում է դեպի հյուսիս։ Այստեղ հայկական Պարը և Արաքսը ներկայացնում են յուրօրինակ սահմանագիծ, որովհետև հայության, խոսքս վերաբերում է բուն հայրենիքում մնացած զանգվածին, կենսական ուժերը հերիքում են պահպանելու իր դիրքերը միայն մինչև Արաքս ընկած շրջաններում։ Հետաքրքրական է, որ Զաքարյանների ազատագրական պատերազմների հետևանքով ազատագրված շրջանները հասնում են մինչև Արաքս, Արաքսի միջին հովիտ, մինչև ստորին հոսանքի շրջան։ Շատ զարմանալի է, բայց այս սահմանագիծը հիշեցնում է ռուս-պարսկական, ռուս-թուրքական սահմանագիծը 15-րդ դարի սկզբին։ Սա էլ յուրօրինակ տրամաբանություն է, երբ որ քաղաքական իշխանությունը հայերը տարածում են հյուսիսից։ Այսպիսով, հայությունը դիմավորում է նոր դարաշրջանը քաղաքական առումով բավականաչափ պառակտված, սակայն նրա ֆիզիկական, հոգևոր, տնտեսական հնարավորությունները դեռ բավականաչափ են, որպեսզի գոնե հայկական լեռնաշխարհի առանձին հատվածներում նա կարողանա դիմակայել թշնամու։ Այժմ փորձենք տեղափոխվել հեռավոր արևելք, Կենտրոնական Ասիա, որտեղ 13-րդ դարի սկզբներին ծնունդ է առնում մոնղոլական աշխարհակալ տերությունը։ Ոչ պակաս մենք գունագեղ պատկեր կարող ենք արձանագրել դեռևս 13-րդ դարի սկզբներին, երբ որ Չինգիզ խանին հաջողվում է միավորել տափաստարաբնակ ժողովուրդներին, ստեղծել հզոր պետականություն և այսպիսով նա հնարավորություն է ստանում ձեռնարկել իր արշավանքները դեպի հյուսիսային Չինաստան, այնուհետև դեպի Միջին Ասիա և մոնղոլական հորդանները ընդհուպ մոտենում են Հայաստանի սահմաններին։ Մոնղոլական նվաճումների ֆենոմենը մինչև այսօր էլ ուսումնասիրողների շրջանում զանազան մեկնաբանություններ է առաջ բերում, որովհետև մոնղոլները նոր երևույթ չէին ներկայացնում որպես քոչվորական ժողովուրդների ստեղծած կայսրություն, բայց ուղղակի զարմանք են առաջ բերում մոնղոլների հաջողությունների ծավալները, որովհետև մոնղոլները հանդես են գալիս որպես մարդկության պատմության մեջ մեծագույն նվաճողներ։ Երբ որ նրանք 13-րդ դարի 80-ական թվականներին գրավում են նաև հարավային Չինաստանը, իսկ արևմուտքում հասնում են մինչև կենտրոնական Եվրոպա, հարավում Միջերկրական ծովի արևելյան ափերի մատույցներին են մոտենում, ապա պարզվում է, որ նրանց նվաճումները շուրջ 5 անգամ գերազանցում են այն տարածքները, որ ժամանակին գրավել էր Ալեքսանդր Մակեդոնացին։ Կամ մարդկության պատմության մեջ կարելի է հիշատակել թերևս բրիտանական կայսրությունը, այն էլ իր փառքի գագաթնակետին, 20-րդ դարի 20-ական թվականներին, երբ որ արևը մայր չէր մտնում այդ տիրույթներում, բայց չմոռանանք, որ ինչքան տարբեր են այս երկու կայսրությունները։ Բրիտանական կայսրությունը գաղութային բնույթ ունի և այն բոլոր տարածքներում, որտեղ նրանց իշխանությունը տարածվում է, այնուամենայնիվ անմիջական ներկայությունը բրիտանացիների ամենևին էլ պարտադիր չէ։ Եվ այնուհետև մի էական առանձնահատկություն՝ բրիտանական կայսրությունը գլխավորապես ծովային հաջողությունների վրա է հիմնված և իրենից չի ներկայացնում տիրույթների հորդ շերտ։ Մինչդեռ մոնղոլական կայսրությունը, ուշադրություն դարձնենք, ներկայացնում է հարակից շրջանների մի այնպիսի հանրագումար, որի չափերը պարզապես սարսափ են պատճառում, որովհետև նա այդ ժամանակ հայտնի, մարդկությանը հայտնի, բնակեցված մարդկության օյկումենեի մեծ մասն է ընդգրկում, ընդ որում նա չունի քաղաքական առումով որևէ մրցակից ոչ արևմուտքում և ոչ էլ արևելքում։ Մնացած բոլոր ուժերը սահմանը կարմիրով արդեն բավականաչափ հստակ պատկերացում տալիս է մոնղոլների հաջողությունների մասին։ Հիրավի ցամաքային կայսրություն, որովհետև մոնղոլները դեպի ծով ծավալվելու ձգտում առհասարակ չեն ցուցաբերել։ Միակ դեպքը թերևս կարելի է հիշել, երբ որ նրանք փորձեցին գրավել նաև Ճապոնիան, և թայֆունը երկու անգամ, կամիկաձեն, սրբազան հողմը, մոնղոլների բոլոր հույսերը խորտակեց, որից հետո ծովով տեղաշարժվելու ձգտում դեպի արևելք կամ արևմուտք մոնղոլները չձեռնարկեցին, որոշ դեպքերում նույնիսկ խոսում են մոնղոլների հիդրոֆոբիայի մասին, և դրանով են բացատրվում մոնղոլների ջանքերի համեմատաբար պակաս նպատակասլաց լինելը, երբ որ խոսքը վերաբերում է Միջերկրական ծովի արևելյան ափերին, այս մասին մենք դեռ խոսելու առիթ կունենանք։ Մոնղոլները ստեղծում են քոչվորական կայսրություն, որոնք ներկայացնում են առհասարակ կայսրությունների շրջանում մի առանձնահատուկ տիպ, այն առումով, որ քոչվորական կայսրությունները ստեղծվում են չափազանց կարճ ժամանակամիջոցի ընթացքում։ Օրինակ, Չինգիզ խանի վարած պատերազմներից մինչև մոնղոլների առավել հաջողությունները Ասիայում տևեցին, անցավ ընդամենը շուրջ 8 տասնամյակ, բայց ոչ դժբախտությունն այն է, որ քոչվորները նույնքան արագությամբ թողնում են պատմության թատերաբեմը։ Եվ այս սրընթաց կործանումը խիստ աղետաբեր հետևանքներ է ունենում այն տարածքների ճակատագրում, որոնք նրանք արագորեն թողնում են։ Այս առումով պետք է ասել, որ վերջին շրջանում նորանոր դիտարկումներ են արտահայտվում կապված մոնղոլների ժառանգության հետ, որովհետև կարելի է նշել երկրների տարբեր խմբեր, որտեղ մոնղոլական արշավանքների հետ արդյունքները բավականաչափ տարբեր են եղել։ Մասնավորապես Ռուսաստանը, որի ճակատագրում մոնղոլական հետքը առավել քան, գիտեք, նկատելի է, որքան էլ մոնղոլական լծի դարաշրջանը ռուսական բնութագրմամբ բացասաբար գնահատելու լինեն վերջին դարերի ընթացքում ռուս պատմաբանները եւ վերլուծաբանները, այնուամենայնիվ, ինչքան էլ որ ռուսական շրջանակները բոլոր բացասական երևույթները կապեն մոնղոլական այդ ատելի ժամանակաշրջանի հետ, փորձեն բացատրել մոնղոլական ազդեցությամբ իրենց կայսրության քաղաքական համակարգը եւ նույնիսկ հոգեբանական կերպարը, մի բան ակնհայտ է, որ մոնղոլները նպաստեցին մինչ այդ արդեն բաժան-բաժան եղած ռուսական պետության նոր վերածննդին եւ քաղաքական միության հաստատմանը։ Նույն պատկերն է Չինաստանի առումով, որը երկարատև ընդմիջումից հետո մոնղոլները միավորեցին եւ այդ միությունը չխախտվեց։ Նույնիսկ Ճապոնիայի պարագայում, երբ որ մոնղոլները չգրավեցին, այնուամենայնիվ այստեղ բոլոր քաղաքական ուժերը համախմբվեցին եւ ազգային միասնության զգացումը դարձավ տիրապետող։ Իրանի առումով եւս բավական է ասել, որ 6 դար տևած ընդմիջումից հետո Իրանը դարձավ միասնական պետություն, այստեղ հաստատված մոնղոլական պետության, իշխանության գոյության ժամանակաշրջանում։ Եվ իրանական տարրի քաղաքական, տնտեսական եւ մշակութային դիրքերի ամրապնդումը դարձյալ հնարավոր է կապել նաև մոնղոլական ժամանակաշրջանի հետ։ Կան իհարկե երկրներ, որոնք բոլոր հիմքերը ունեն դժգոհելու մոնղոլներից։ Մեր ավանդական պատկերացմամբ մոնղոլները իրենց հետ բերում են քաղաքների կործանում, գյուղատնտեսական շրջանների ավերում, բնակչության թվաքանակի կտրուկ նվազեցում, մշակութային արժեքների ոչնչացում։ Իհարկե, այս բոլորը իրականություն է, եւ կան ուսումնասիրություններ, որտեղ համոզիչ կերպով ցույց է տրված, թե օրինակ Միջին Ասիայում եւ Իրանում մոնղոլական այս վարքագիծը որքան աղետաբեր է եղել։ Սակայն բոլոր դեպքերում չէ, որ մոնղոլները այդպես էին վարվում տեղական բնակչության եւ քաղաքային կենտրոնների հետ։ Մոնղոլները գյուղատնտեսական շրջանների նկատմամբ շատ ավելի բարեհաճ էին, որովհետև նրանց առաջին հերթին հաջողվում էր համագործակցության եզրեր գտնել տեղական իշխանների հետ։ Բոլորովին այլ է քաղաքների պարագան, որոնց տնտեսությունը եւ քաղաքային ապրելակերպը մոնղոլների համար բացարձակապես անընդունելի էր։ Եվ մոնղոլները իրենց այդ թշնամական վերաբերմունքով նրանք քաղաքներից պարզապես սարսափում էին եւ տափաստանցիները մինչեւ այսօր էլ քաղաքակրթությունից մեր ավանդական ընկալմամբ աշխատում են հեռու մնալ։ Յուրահատուկ նրանք ֆոբիա ունեն այս ամենի նկատմամբ։ Մոնղոլները այնուամենայնիվ նույնիսկ քաղաքները գրավելու պարագայում հետևյալ սկզբունքն էին դիմում։ Նրանք նախապես պահանջում էին հնազանդություն։ Որպես կանոն, այդպես եղավ նաև Անիում, մոնղոլական պատգամավորներին պարզապես ոչնչացնում էին, իսկ մոնղոլները տարածում էին ամենուրեք չինական քաղաքական այն ավանդույթը, որի համաձայն պատգամավորների անձն անձեռնմխելի է, և պատիժը վայրկենական ու չափազանց դաժան էր լինում։ Շատ դեպքերում մոնղոլները պարզապես ցուցադրական գործողությունների էին դիմում, այսպիսով նրանք կարողանում էին կոտրել տեղական բնակչության դիմադրելու կամքը։ Եվ մոնղոլական ժամանակաշրջանը գնահատելիս այս ամենը տեղին շեշտելուց բացի պետք է հաշվի առնել նաև այն հանգամանքը, որ մոնղոլները ներկայացնում էին վերջին հաշվով սովորական նվաճողների, պատերազմող որևէ պետություն իր թշնամիների նկատմամբ առանձնապես բարեհաճ վերաբերմունք երբեք էլ չի դրսևորել։ Մոնղոլների պարագան առանձնահատուկ էր այն առումով, որ և կովկասյան ժողովուրդները, և Կենտրոնական Ասիայի, Իրանի բնակչությունը, իսլամական երկրների մասին մենք առանձին կխոսենք, դիտարկում էին մոնղոլներին որպես յուրօրինակ Աստծո պատուհաս։ Հիշեցնում էր, մասնավորապես հիշում էր հայ իրականությունը, հայտնությունը և ահեղ դատաստանը, որովհետև բոլորին թվում էր, թե աշխարհի վերջը եկել է։ Մոնղոլական տերության ստեղծումը, իհարկե, չի իրականացվել ինչ-որ անհասկանալի մղումներով, իռացիոնալ իմպուլսներով, այլ մոնղոլական յուրաքանչյուր նվաճմանը նախորդում էր մոնղոլական ազդեցիկ ղեկավար շրջանների խորհրդակցությունը և նախապես որոշվում էին այն ուղղությունները, որոնցով շարժվելու էին մոնղոլական զորքերը։ Թերևս կարող էր մոնղոլական տերությունը ավելի արագ վճռել այս բոլոր տարածքային նվաճումների խնդիրը, եթե չլինեին մոնղոլների ներքին տարաձայնությունները և քաղաքական այն ավանդույթները, որոնք լիովին հակառակ էին թե Մերձավոր Արևելքում և թե Եվրոպայում տարածված սովորություններին, մասնավորապես մոնղոլների միջավայրում միշտ մեծ վեճեր էր առաջ բերում քաղաքական ժառանգականության խնդիրը, որովհետև մոնղոլական ավանդույթը իշխանությունը հանձնում էր տոհմի ավագագույն անդամին։ Սա իհարկե լրովին հակառակ էր տարածված սկզբունքին, և ուղիղ ժառանգականություն մոնղոլական միջավայրում շատ ուշ հաստատվեց։ Այստեղից էլ ամեն մի մեծ խանի մահը առաջ էր բերում քաղաքական գրեթե անհաղթահարելի ճգնաժամ, իհարկե, հաճախ տեղի էին ունենում նաև ներքին կռիվներ, և այս ամենը հնարավորություն էր տալիս պաշտպանվող կողմերին ինչ-որ չափով ուշքի գալ։ Չափազանց հետաքրքրական է, թե ինչ ուղղություններով են իրենց արշավանքները ձեռնարկում մոնղոլական հորդաները, ինչն էր, որ տեղական ժողովուրդներին զրկում էր դիմադրելու հնարավորությունից։ Հարցն այն է, որ մեր սովորական պատկերացումների համաձայն ռազմաքաղաքական հզորությանը նախորդում է տնտեսական ասպարեզում նվաճումների երկար շարքը։ Ժամանակակից բոլոր քաղաքակրթությունները, միջնադարում էլ նույն երևույթն է կարող ենք ասել, հենվում էին տնտեսական հիմքի վրա։ Մոնղոլների պարագան այլ էր։ Նրանց ողջ էթնիկական զանգվածը միաժամանակ իրենից զորք էր ներկայացնում։ Հայ պատմիչները տվել են մոնղոլների զարմանալի դիպուկ բնութագիրը՝ ազգն նետողաց, որովհետև մոնղոլները լինելով հմուտ նետաձիգներ և որսորդներ, կարծեք թե պատրաստ էին ռազմական գործողություններ ձեռնարկել ցանկացած պահին։ Չինգիզ խանի իրականացրած վերափոխումները, մասնավորապես զորքի կազմակերպումը ըստ տասնորդական համակարգի, տասնյակներ, հազարյակներ և այլն, և այլն, հնարավորություն տվեց միաժամանակ գոնե վերացնել տոհմացեղային տարաձայնությունները մոնղոլական միջավայրի ներսում և ստեղծել մարտունակ բանակ։ Այդ բանակը շարժվում էր տարվա բոլոր եղանակներին և ուներ հուսալի ռեզերվ, որովհետև որպես կանոն զորքերին ուղեկցում էր մոնղոլական ողջ հորդան և թե ռազմիկների և թե նժույգների պակասը մոնղոլական հորդան լրացնում էր վայրկենապես։ Այնուհետև շարժվում էին մոնղոլները այն շրջաններով, որտեղ քոչվորական կենցաղի համար կային պայմաններ։ Ի դժբախտություն Հայաստանի, խոսքս վերաբերում է Մեծ Հայքին, մոնղոլները հաստատվեցին Ատրպատականում, որտեղ մինչև այսօր էլ կան քոչվորների հսկայական զանգվածներ և Կուրի և Արաքսի ստորին հոսանքի շրջանում, մասնավորապես Մուղանի դաշտում։ Իսկ այս տարածքներում կարելի է ձիերի համար սնունդ հայթայթել նույնիսկ ձմռանը։ Այսինքն, եթե նախորդ բոլոր ժամանակաշրջաններում հայոց թշնամիները կարող էին գարնանից սկսած ձեռնարկել ռազմական գործողություններ, ապա սելջուկ թուրքերը նախ, այնուհետև մոնղոլները, հետագայում Լենգ Թեմուրի զորքերը ներխուժում էին տարվա ցանկացած եղանակին, այնուհետև քոչվորական զորքի մոբիլությունը, նրանք կտրում էին հսկայական տարածքներ առանց կանգ առնելու, որովհետև ունեին ձիերի հսկայական երամակներ և փոխելով ձիերին անընդհատ մոնղոլները կարող էին առաջ շարժվել։ Այսինքն տեմպերը առաջխաղացման պարզապես հուսաթափ էին անում բոլոր դիմադրողներին։ Այնուհետև հաշվի առնենք, որ հետախուզության ասպարեզում մոնղոլները եղել են նորարարներ և նրանց առանձնահատուկ վերաբերմունքը վաճառականների նկատմամբ ուներ իր հիմնավորումը։ Բացի տնտեսական մոտիվացիայից, մոնղոլները առաջնորդվում էին այն սկզբունքով, որ վաճառականները նրանց համար հետախույզներ և դիվանագետներ էին։ Այսպիսով, մոնղոլները յուրաքանչյուր տարածք գրավելուց առաջ նախապես հիանալի ծանոթ էին այդ շրջանների քաղաքական և տնտեսական իրադրությանը, որը ևս նպաստում էր նրանց հաջողություններին։ Տափաստանի բնակիչները ամենևին չէին դժվարանում մեծ հսկայական քաղաքներ գրավելիս, որովհետև նրանք զենքի ուժով տիրացել էին քաղաքակրթության վերջին նվաճումներին ռազմական ասպարեզում։ Մասնավորապես, Հուլավու Իլխանի արշավանքների ժամանակ նրա բանակին ուղեկցում էր չինացի հրետանավորների մի հազարյակ, և նրանք կարողանում էին առանց դժվարության գրավել ամրացված քաղաքները։ Եվ այսպիսով մոնղոլները առանց դժվարության հանդիպելու գրավեցին Մեծ Հայքը։ Ուշադրություն դարձնենք, թե որ ուղղություններն են մոնղոլների համար նախընտրելի։ Դժվար չի համոզվել, որ մոնղոլները գրավումներն իրականացնելիս առաջնորդվում են հետևյալ սկզբունքով. նրանք գրավում են յուրաքանչյուր իշխանին պատկանող տարածք, բայց եթե գլխավոր ուղղությանը հետևելու լինենք, կտեսնենք, որ կարմիր սլաքով ցույց տրված բոլոր քաղաքային կենտրոնները 1236 թվականի, որոնք գրավվում են մոնղոլների կողմից, ընկած են Հայաստանով անցնող երկու կարևորագույն մայրուղիներից հյուսիսայինի վրա։ Այսինքն, սրանք այն քաղաքներն են, որոնցով իրականացվում է առևտուրը սևծովյան նավահանգիստների միջոցով։ Եւ տնտեսական նպատակադրումները մոնղոլական բոլոր գրավումների ժամանակ պարզապես աչքի են զարնում, որովհետեւ մոնղոլների համար կենսականը տարածքը չէ, որովհետեւ ինքնըստինքյան միջնադարի պայմաններում եւ ոչ մի տարածք եկամտաբեր չէ։ Կամ պետք է այդ տարածքներում զբաղվեն գյուղատնտեսությամբ եւ արհեստագործությամբ, կամ այդ տարածքներում պետք է տեղակայված լինեն առևտրական կենտրոն քաղաքներ, որոնք միաժամանակ արհեստագործական խոշոր կենտրոններ են։ Մոնղոլներին պետք են այս տարածքները առաջին հերթին առևտրական ճանապարհների նկատմամբ վերահսկողություն հաստատելու համար։ Բավական է, որ մենք մի հայացք նետենք մոնղոլական աշխարհակալ տերությանը, հեշտությամբ հնարավոր է համոզվել, մոնղոլները գրավել են Խաղաղ օվկիանոսից մինչև Կենտրոնական Եվրոպա ընկած շրջանները։ Հետևաբար, նրանք տիրում են այն առևտրական ճանապարհներին, որոնք այսօր էլ կենսական նշանակություն ունեն։ Այն է, Ասիայի խորքային շրջանները կապում են Եվրոպայի հետ։ Եվ եթե այսօր այդ տարածքները միացվում են էներգակիրներ ստանալու նպատակով, ապա միջնադարում առևտրական այդ ուղիներով իրականացվում էր բուն մետաքսի եւ մետաքսե գործվածքների արտադրությունը, որի գլխավոր կենտրոնները Չինաստանն ու Միջին Ասիան էին։ Հետևաբար մոնղոլները ձգտում էին առավելագույն շահույթ ստանալ հենց միջազգային տարանցիկ առևտրից։ Սա մոնղոլների գլխավոր նպատակադրումներից մեկը պետք է դառնար, որովհետև մոնղոլական արշավանքները հաղթականորեն շարունակվեցին արևմուտքում գոնե մինչև 13-րդ դարի 60-ական թվականները։ Արևելքում պատկերն այլն է, որովհետև մոնղոլները թափանցեցին նաև հարավային Չինաստան և այստեղ համանման գործընթացներն ընթացան ավելի ուշ։ Եվ մոնղոլների համար կենսական դարձավ արդեն գրաված տարածքների ստացված ոչ թե կողոպուտը, որը սկզբնական շրջանում պետք է ասել, որ հսկայական չափեր ուներ և լիովին բավարարում էր իշխող վերնախավի պահանջները, բայց դրանք քանի որ կտրուկ նվազեցին և առհասարակ վերացան, մոնղոլները պետք է շահագործեին գրավված տարածքները և հարկահանությունն է, որ պետք է ապահովեր մոնղոլների համար այդ կենսական եկամուտները։ Այսպիսով, մոնղոլական կայսրության բնույթը առաջ էր բերում յուրօրինակ խնդիրներ հայության երկու գլխավոր կենտրոնների համար։ Մեծ Հայքի մասին մենք արդեն խոսեցինք, արժե անդրադառնալ Կիլիկյան Հայաստանի իրադրությանը։ Վերհիշենք, թե հայությունը այնուամենայնիվ մասնատված է և չունի քաղաքական ղեկավարություն, որը նման պարագաներում կարևոր էր արհավիրքներին դիմագրավելու նպատակով։ Սակայն այնուամենայնիվ ճակատագիրը այնպես տնօրինեց, որ մոնղոլների առաջին հարվածները կրեց Մեծ Հայքը։ Այս աղետի լուրը հասել է նաև Կիլիկյան Հայաստան, մենք ունենք բավականաչափ խոսուն վկայություններ, մասնավորապես մոնղոլների արտաքինի նկարագրությունը, որը գալիս է ժողովրդական բանահյուսությունից, և կիլիկյան հեղինակը հատուկ գրում է, որ այսպիսին էր այն ժողովրդի նկարագիրը, որը գրավեց Վերին աշխարհը։ Վերին աշխարհ ասելով նկատի ունեն հյուսիս-արևելյան Հայաստանը։ Բայց երբ որ մոնղոլները իրականացրեցին իրենց արշավանքների հաջորդ ալիքը, իսկ նրանք 1242-43 թվականներին ջախջախիչ հարվածներ հասցրեցին Նիկոնիայի սելջուկյան սուլթանությանը, որը Փոքր Ասիայի գլխավոր քաղաքական ուժն էր։ Այնուհետև գրավեցին 1244 թվականին հարավային Հայաստանի նահանգները և այսպիսով ամբողջ Մեծ Հայքը մտավ մոնղոլական կայսրության կազմի մեջ։ Հենց այս տարիներին էր, որ Կիլիկյան Հայաստանը պետք է որոշեր իր քաղաքական ուղեգիծը։ Այն է, ինչ փոխհարաբերություններ էին հաստատվելու մոնղոլների հետ։ Այս անգամ արդեն տառապանքով ձեռք բերված կենսափորձը առավել քան տեղին էր, որովհետև հյուսիս-արևելյան Հայաստանի իշխանները, մասնավորապես Հասան Ջարահ-Խաչենցին, Գանձասարի կառուցողը, դարձան միջնորդ մոնղոլների և Կիլիկյան Հայաստանի ազդեցիկ քաղաքական շրջանակների միջև։ Դեռ չէին ավարտել մոնղոլները Իկոնիայի սուլթանության նվաճումը, երբ որ սուլթանը իր ընտանիքը ուղարկեց Կիլիկյան Հայաստան, քանի որ որոշակի պարտավորություններ ունեին Կիլիկյան Հայաստանի տիրակալները, և այդ պարտավորությունները թելադրում էին նաև ռազմական օգնություն, որպեսզի սուլթանի կանոց ապաստան գտնի Կիլիկյան Հայաստանում։ Մեծ տառապանքով Հեթում առաջինը ընդունեց ճակատագրական որոշում՝ կատարել մոնղոլների պահանջը և նրանց հանձնել սուլթանի կանանոցը։ Արքան դժգոհում էր, որ ավելի լավ էր ինձանից որդուց պահանջեին, քան այդպիսի պայման դնեին մոնղոլները։ Միջնադարյան բոլոր օտարազգի հեղինակները դատապարտում են հայերի կողմից արևելյան հյուրընկալության սրբազան սովորույթի խախտումը, բայց չմոռանանք նաև, որ այստեղ պետք էր ճշգրիտ կողմնորոշվել և քաղաքական հաշվարկը պետք է լիներ այնպիսին, որը թույլ կտար խուսափել մոնղոլական ներխուժումից։ Եվ այսպիսով ձեռք բերվեց մի կարևոր արդյունք։ Նախ մոնղոլները չմտան Կիլիկիա, և բացի դրանից թուլացավ Իկոնիայի սելջուկյան սուլթանությունը։ Այս պետական կազմավորման անկումը, որը տևեց մինչև 13-րդ դարի վերջը, բարերար ազդեցություն ունեցավ, պայմանավորելով մինչ այդ մասնատված Բիզանդական կայսրության ամբողջականության վերականգնումը և Կիլիկյան Հայաստանի համար ստեղծեց գոնե մինչև 1260-ական թվականները կենսագործունեության համար միանգամայն բարերար պայմաններ։ Պարզ է, որ մոնղոլները հրաշալի գիտակցում էին Կիլիկիայի ռազմավարական նշանակությունը, որը ընդգծում էին դեռևս բիզանդական ռազմական տրակտատների հեղինակները, այն է՝ Կիլիկիա ներխուժել կարելի է, բայց այնտեղից դուրս գալն է գլխավոր խնդիրը, քանի որ լեռնային այս շրջանները կարող էին ծուղակ դառնալ ցանկացած ներխուժման պարագայում։ Հետևաբար և մոնղոլները գերադասեցին Կիլիկյան Հայաստանը դարձնել իրենց դաշնակից։ Առանձնահատուկ հարաբերություններ են հաստատվել Կիլիկյան հայոց արքաների և մոնղոլական իլխանների միջև։ Դժվար է նույնիսկ ճշգրիտ զուգահեռներ մատնանշել, որովհետև մոնղոլները կամ պետք է մտցնեին Կիլիկիան իրենց կայսրության կազմի մեջ, կամ պետք է դարձնեին այն ստորակա վասալ պետություն, կամ բավարարվեին հարկերի հավաքումով։ Զարմանալիորեն սկզբնաղբյուրները չեն արձանագրում, որ Կիլիկյան Հայաստանը հարկ է վճարել մոնղոլներին։ Մոնղոլական զորքեր Կիլիկիայում չեն եղել երկար ժամանակ։ Եվ այս փոխհարաբերությունները ուսումնասիրելու համար սկզբնաղբյուրները և մասնավորապես վավերագրերը պակասում են, Մենք փոխհարաբերությունների մասին կարող ենք դատել միայն պատմիչների տեղեկությունների հիման վրա։ Հարցն այն է, որ 1254 թվականին վերջապես տեղի ունեցավ Հեթում առաջինի երկար սպասված ուղևորությունը դեպի մոնղոլական մայրաքաղաք Կարակորում, եւ այստեղ կնքված պայմանագիրը ներկայացված է Հեթում պատմիչի, Հեթում առաջինի եղբոր որդու այն պատմության մեջ, որը ներկայացվել է 14-րդ դարի սկզբներին, 1307 թվականին Հռոմի պապին, այդ մանրանկարը դասախոսության հայտարարության մեջ դուք բոլորը թերևս լավ հիշում եք, եւ Հեթումը ներկայացնում է այս դիվանագիտական առաքելության արդյունքները։ Մեկնաբանության վերաբերյալ տարակարծությունները շատ են, բայց այնուամենայնիվ անկասկած է, որ Հեթում առաջինին հաջողվել է նշանակալի արդյունքների հասնել եւ կնքված պայմանագիրը լիովին համապատասխանում էր Կիլիկյան Հայաստանի շահերին։ Բայց ինչ չափով էր մոնղոլական ծրագիրը, որի եռանդուն քարոզչությամբ հանդես եկավ նաև Հեթում առաջինը, ստեղծել մոնղոլների եւ քրիստոնեական արևմուտքի դաշինք համապատասխանում ոչ միայն հայերի, բայց նաև Բյուզանդական կայսրության, Միջերկրական ծովի արևելյան ափին իրենց գոյությունը պահպանած խաչակրաց պետությունների շահերին, մեծ հարցական է, որովհետև թվում է, թե շահագրգռվածություն հանդես բերեց նաև Կիլիկյան Հայաստանը միայն։ Ինչու, որովհետև կապերը ծովային ճանապարհով արևմուտքի հետ խաչակիրների համար ուներ կենսական նշանակություն։ Այդ միջերկրածովյան առևտուրը հսկայական եկամուտներ էր բերում։ Արդյոք նրանք մոնղոլներին չէին դիտարկում որպես մրցակիցներ։ Ինչ վերաբերում է Բյուզանդական կայսրությանը, ապա Կոստանդնուպոլսի տիրականները օգտվեցին իրենց բացառիկ նպաստավոր, աշխարհաքաղաքական նպաստավոր դիրքից, երբ որ ծավալվեցին երկարատև պատերազմներ Իլխանության եւ մյուս կողմից Եգիպտոսի Մամլուքյան սուլթանության եւ Իլխանությունից հյուսիս ընկած Ոսկե Հորդայի միջև, որը ընդգրկում էր գլխավորապես ռուսական տարածքները, ապա բյուզանդական կայսրերը կարողացան հմտորեն խուսանավել այս տարբեր քաղաքական ուժերի միջև։ Եվ նրանք ավելի շատ համակրանք էին դրսևորում հենց մահմեդական պետությունների նկատմամբ, որովհետև այնուամենայնիվ այս դավանական հանգամանքները չէ որ գլխավորն էին եւ թելադրում էին քաղաքական շահերը։ Ինչ վերաբերում է Կիլիկյան Հայաստանին, ապա պատահական չէ, որ եւ հայկական ընկալմամբ, եւ նույնիսկ Եվրոպայում տարածում գտած քաղաքական ծրագրերում Կիլիկյան Հայաստանը պատկերվում էր որպես շրջապատման մեջ գտնվող երկիր, չորս կողմից գիշատիչ գազանները կարծես թե պատրաստվում էին կուլ տալու Կիլիկյան Հայաստանը, այսինքն Կիլիկյան Հայաստանին թելադրված էր մի քաղաքականություն, որը այլընտրանք չուներ։ Մոնղոլների հետ դաշինքը, համագործակցությունը պարտադրված էր։ Եվ այս է պատճառը, որ հետագայում այս կախարդական շղթան այդպես էլ չհաջողվեց խզել եւ հետագայում իր բացասական հետքը թողեց նաև մեր երկրորդ հայրենիքի քաղաքական ճակատագրի վրա։ Մոնղոլական ձեռնարկումները սկզբնական շրջանում իրականացվում էին մեծ թափով եւ հաջողություններ էին խոստանում։ Մասնավորապես 1260 թվականին մոնղոլները հասան մինչև Եգիպտոսի հետ սահմանագիծ, մինչև Պաղեստինի հարավային շրջաններ եւ այստեղ էլ ակռայից ոչ հեռու, հայերիս համար այս քաղաքի անվանումը առավել հարազատ է դառնում, երբ որ հիշում ենք, որ սա անտիկ դարաշրջանի Պտղոմայիսն է, որտեղ հասան և կանգ առան նաև Տիգրան Մեծի զորքերը։ Հենց այս տարածքում էլ տեղի ունեցավ այն բախտորոշ ճակատամարտը, որը իր ռազմական արդյունքներով թերևս այդքան կարևոր չէր, որքան ունեցավ հոգեբանական շրջադարձային նշանակություն։ Այստեղ էլ դրսևորվեց քրիստոնեական աշխարհի համախմբվածության բացակայությունը և առօրեական շահերի գերադասումը առավել հեռանկարայինին, քանի որ մողոլական բանակում կային և բուն մողոլական զորքեր, և Կիլիկյան Հայաստանից ժամանած զորամասեր, կային նաև զինվորականներ, որոնք վրացական բանակի կազմում մասնակցում էին մոնղոլական նվաճումներին։ Եվ 1260 թվականի աղետը այն Ջալուտի ճակատամարտում մասամբ մեղքն էր խաչակիրների, որոնք հակառակ բոլոր սպասումների օգնեցին հենց մամլուքներին։ Արդյունքը եղավ այն, որ մոնղոլական զորքը սոսկալի հարված ստացավ և ճիշտ է, հետագայում ևս մոնղոլները բազմիցս ձեռնարկեցին արշավանքներ, ընդհուպ մինչև 1313 թվականը դեպի Եգիպտոս, և այդ ժամանակ արդեն նույնիսկ իլխանները մահմեդականություն էին ընդունել, բայց նրանց ձգտումը հաստատվելու Միջերկրական ծովի ափին և օգտվելու սիրիական նավահանգիստներից այդպես էլ չէր մարել, որովհետև մոնղոլական պետությունը, ճիշտ է, կորցրել էր միասնականությունը, բայց 14-րդ դարի սկզբին յուրօրինակ կերպով նորից միավորվել էր։ Չինգիզ խանի չորս որդիների ժառանգները դարձել էին չորս խոշոր պետությունների տիրակալներ, սահմանները արդեն ճշտված էին, եղբայրասպան պատերազմները ավարտին էին հասել և ստեղծվել էր մի յուրօրինակ մոնղոլական աշխարհ։ Սա մոնղոլական գլոբալիզացիան է, եթե մենք նկատի ունենանք, որ այդ տարածքներում ստեղծվել էր ընդհանրությունների մի այնպիսի շարք, և որը թույլ էր տալիս ինչ-որ չափով միասնական պատկեր տեսնել, և առաջ էին եկել նմանություններ, քաղաքակրթական երկխոսություն էր ծավալվել, և վերջապես մոնղոլները ստեղծել էին իրենց Եվրասիան։ Այսինքն, այս պետությունը հենվում էր Եվրոպայի և Ասիայի մերձեցման վրա, իսկ սա աշխարհաքաղաքական բոլորովին այլ իրադրություն է նշանակում, և վերջապես մոնղոլները, ի տարբերություն գլոբալիզացիայի նախորդ բոլոր փորձերի, իրենց արշավանքները իրականացրել էին արևելքից դեպի արևմուտք, և նրանց պետությունը ծովային տերություն չէր, հետևաբար մոնղոլների համար շատ կարևոր էր հաստատվելը Միջերկրական ծովի ափերին, որովհետև այդպիսով նրանք եզրափակում էին այս ընդհանուր շղթայի երկու ավարտատարերը, ստեղծվում էր մի միասնական տարանցիկ առևտրի համակարգ, որը մոնղոլների շահերի տեսանկյունից լիովին բավարարում էր այդ ժամանակաշրջանի նրանց պահանջմունքները։ Եվ երեք անգամ բախտորոշ կռիվներ տեղի ունեցան այն քաղաքների մերձակայքում, որոնց անունները այսօր ամեն օր լսում ենք, մասնավորապես մոնղոլները մի քանի անգամ գրավեցին Հալեպը, երեք ճակատամարտ տեղի ունեցավ Հոմսի մերձակայքում, ըստ էության պարզ էր, որ որոշվում էր քաղաքակրթական խնդիր, արդյոք արևելյան քրիստոնեությունը, թեև դաշնակցած մոնղոլների հետ, ձեռք էր բերում պատմական հեռանկար։ թե նրա բոլոր ջանքերը պետք է ապարդյուն անցնեին։ Դժբախտաբար, մոնղոլների արձանագրած արդյունքները այս ասպարեզում գոհացուցիչ չեղան, նրանց այդպես էլ չհաջողվեց կայուն կերպով դիրքեր ձեռք բերել Միջերկրական ծովի արևելյան ափերին։ Եվ այս հանգամանքը ինքնին արդեն կանխորոշեց նրանց վերաբերմունքը Կիլիկյան Հայաստանի նկատմամբ։ Այժմ արդեն դաշինքը չէր համապատասխանում կողմերից որևէ մեկի ակնկալիքներին, եւ պատահական չէ, որ մոնղոլները սկսեցին միանգամայն ինքնուրույն քաղաքականություն եւ 1307 թվականին նրանք իրականացրեցին այն ոճրագործությունը, որին զոհ գնացին Կիլիկյան Հայաստանի արքան եւ բոլոր ազդեցիկ քաղաքական շրջանակները։ Այսպիսով, Գորդյան հանգույցը հատվեց եւ հայ-մոնղոլական համագործակցությունը Միջերկրական ծովի ափերին եւ հայերի մասնակցությունը մոնղոլական ծրագրերի իրականացմանը հասան իրենց տրամաբանական ավարտին։ Մեծ Հայքի պարագայում մենք տեսնում ենք բոլորովին այլ երևույթներ։ Այստեղ մոնղոլական ժամանակաշրջանը կարելի է բաժանել տարբեր փուլերի, որոնց ընթացքում մենք տեսնում ենք համագործակցության, նաև շահերի բախման տարբեր դրսևորումներ։ Մասնավորապես այն ժամանակահատվածը, որը սկիզբ է առնում 1236 թվականից եւ ավարտվում է 40-ական թվականների սկզբներով, այսինքն երբ որ մոնղոլները գրավում են Մեծ Հայքի այն հատվածը, որտեղ քաղաքական իշխանությունը դեռ պատկանում է հայ տիրակալներին։ Մինչև այսօր էլ, երբ որ մենք խոսում ենք մեր ժողովրդի դիմադրողականության թուլացման եւ կարելի ասել նույնիսկ կամքի ուժի բացակայության մասին, մենք հիշում ենք մոնղոլական ժամանակաշրջանի անցուդարձերը, երբ որ զարմանալի դյուրությամբ մոնղոլները տիրացան ողջ հյուսիսարևելյան Հայաստանին։ Իսկ այդ տարածքը ուներ իր զորքը Զաքարյանների գլխավորությամբ, գոյություն ուներ, ճիշտ է, ոչ անկախ, բայց այնպիսի պետականություն, որը եթե մոնղոլական այս աղետը չլիներ, վստահ քայլերով տանելու էր դեպի անկախության վերականգնում։ Այս պայմաններում մոնղոլները հասնում են շշմեցուցիչ հաջողությունների եւ պետք է անշուշտ բացատրությունը փնտրել նաև հակառակ կողմում։ Խնդիրն այն է, որ մոնղոլների հայտնվելը ոչ միայն հոգեբանական հարված էր, ոչ միայն մեծ անակնկալ, միայն հայերը չէ, որ կորցնում էին կամքի ուժը։ Արաբ հեղինակները նկարագրում են, որ մի մոնղոլ հեծյալը մտնում էր թուրքական մի գյուղ եւ հանգստանալով կոտորում էր ողջ բնակչությանը։ Որևէ մեկը դիմադրելու փորձ անգամ չէր կատարում, որովհետեւ մոնղոլների հռչակը թևաթափ էր անում բոլորին։ Հայ տիրակալները ղեկավարվել են առաջին հերթին գործնական նկատառումներով։ Ինչ էր նրանց տալիս դիմադրությունը։ Երևի թե, եթե մենք իրատես լինենք, միասնական ջանքերի բացակայության պարագայում նրանք բոլորը դատապարտված էին։ Այդ պատճառով էլ նրանք գերադասեցին հարաբերություններ հաստատել նվաճողների հետ։ Շատ արագ գտնվեցին միջնորդներ, հետագայում հայ իշխաններն իրենց արձանագրություններում հպարտանում էին. «Հաճո դարձանք յաչս մոնղոլների»։ Եվ առաջին օրինակը տվեց Զաքարյան ամենաազդեցիկ իշխանը, Ավագը, որը պատանդ հանձնեց դստերը, որը դեռ շատ մանուկ էր, եւ այնուհետեւ սերտ փոխհարաբերությունների մեջ մտավ մոնղոլական գլխավոր զորահրամանատարի Չարմաղանի հետ։ Սա էլ բավականաչափ ցուցադրական փաստ է, որովհետեւ նվաճումների ժամանակաշրջանում մոնղոլական պետության մեջ խանից հետո առավել ազդեցիկ դիրքն ունեին հենց զորահրամանատարները, որոնք կարող էին քաղաքական վճիռներ անգամ ընդունել։ Իհարկե, ամոթխածորեն հայ պատմիչները չեն հայտնում, որ ավագը որ բերդերի կամ քաղաքների գրավման ժամանակ է օգնել մոնղոլներին։ Այս նույն պատկերն է վրացական աղբյուրներում, բայց այնուամենայնիվ որոշ խոստովանություններ ակամա նրանք անում են և պարզվում է, որ Ավագ Զաքարյանը, վրացական պետության աթաբեկը, թագաժառանգի խնամակալը, առաջնորդում է թշնամուն դեպի հարազատ պետության խորքերը։ Օրբելյանները կարողացան համաձայնության գալ Ասլան Նոյնի հետ և ոչ միայն վերստացան հայրենի կալվածքները։ Իհարկե, Ստեփանոս Օրբելյանը դարձյալ այս նույն տրամաբանությամբ չի հայտնում այն մասին, որ նրանք յուրացրեցին նաև հարևան Պռոշյանների պատկանող տարածքները։ Նույն կերպ վարվում էին նաև մյուս հայ և վրացի տիրակալները։ Վրաց թագուհին, որը լիովին հեղինակազրկվել էր, փախավ Արևմտյան Վրաստան, շատերը ապաստան գտան հյուսիսարևմտյան Լեռնային Վրաստանում, Սվանեթում։ Այսպիսով դիմադրության որևէ փորձ չձեռնարկվեց։ Հայ տիրակալները մոնղոլների հետ անմիջական կապեր հաստատվելիս ունեին ոչ միայն տիրույթները պահպանելու խնդիր, նրանք այդպիսով ցանկանում էին ազատվել նաև Զաքարյանների գերիշխանությունից։ Նրանք ձգտում էին դառնալ ինքնուրույն տիրակալներ և այս ասպարեզում որոշակի հաջողությունների հասել են։ Եթե 13-րդ դարի սկզբներին միայն Զաքարյաններն էին իրենց կոչում Մեծ Հայքի արքաներ, շահնշահներ և նույնիսկ տիեզերակալներ, այսինքն ընդգծում էին վրաց թագավորից հետո իրենց երկրորդ լինելը վրացական թագավորությունում, ապա դարավերջին մենք տեսնում ենք թագավոր տիտղոսով հանդես են գալիս և Օրբելյանները, Ստեփանոս Օրբելյանի հորեղբայր Սմբատ արքան, Հասան Ջալալն է արդեն թագավոր հռչակվում, այդպիսի փորձ նա միայն 13-րդ դարի սկզբին էր ձեռնարկել, հետագայում նրա այս հավակնությունները մեղմվել էին, նույնիսկ Պռոշյան իշխանները։ Այսինքն, հայ տիրակալները առաջին հերթին իրենց եսասիրական շահերով առաջնորդվեցին և համագործակցություն հաստատեցին մոնղոլների հետ։ Նման պարագաներում պարզ է, որ դիմադրելու հնարավորությունները կարելի է բացառված համարել։ Այս ժամանակաշրջանում է, որ ծանր հարված ստացավ Հայաստանի տնտեսությունը։ Ժողովրդագրական այնպիսի աղետ, որը բաժին էր ընկել Միջին Ասիային և իրանական քաղաքներին, ինձ թվում է, Հայաստանում չի եղել, որովհետև մենք տեղյակ ենք, օրինակ, այն կռիվներին, որոնք ծավալվեցին Մեծ Հայքում, և դրանք ցույց են տալիս, որ հայ իշխանները կարողացել են ճգնաժամը հաղթահարել և ոչ միայն այդ ճգնաժամը տնտեսական երկարատև բնույթ չի կրել, այլ եթե մենք հետևելու ենք լինում ժամանակագրությանը, պարզ տեսնում ենք, որ նույնիսկ մոնղոլական 1236 թվականի այդ ավերիչ արշավանքից հետո օծվում են մի շարք հայկական եկեղեցիներ, դասական օրինակ կարելի է հիշել օրինակ Գանձասարը, որի օծման հանդեսը տեղի ունեցել 1240 թվականին։ Քաղաքների պատկերը այլ է, որովհետև քաղաքային բնակչությունը իրոք որ ծանր հարվածներ ստացել է, մասնավորապես տուժել են այն քաղաքները, որոնք մոնղոլներին առհասարակ չէին հետաքրքրում, ընկած էին Արաքսի հովտում։ Եւ հաջորդ ժամանակահատվածը ներկայացնում է հենց այն փուլը հայ-մոնղոլական հարաբերությունների, երբ որ դիտվում են փոխազդեցությունների, փոխադարձ շփումների բավականաչափ ակնհայտ նշաններ։ Հարցը ունի իր պարզ բացատրությունը։ Մոնղոլները, ի տարբերություն սելջուկ թուրքերի, երբևիցե չեն ձգտել վերացնել հայ իշխանական ռազմական ուժերը, ընդհակառակը, նրանք ամեն կերպ նույնիսկ խրախուսել են, որպեսզի հայ իշխանները իրենց սեփական ուժերով մասնակցեն մոնղոլական արշավանքներին։ Քանի դեռ այդ Մերձավոր Արևելքի առավել նշանավոր քաղաքային կենտրոնը, ապա այստեղ կուտակված հարստությունը բավականաչափ ամոքեց այն վերքերը, որ ստացել էին հայ տիրականները։ Ունենք մի գունագեղ նկարագրություն վրացական մի փաստաթղթից, որի հեղինակը պատմում է, թե ինքը ինչպես է հարստացել։ Գնացել է Օրթախի մոտ, այսինքն այն առևտրական ընկերությունը, որը վերազգային բնույթ էր կրում։ Նրա մեջ ընդգրկված էին հայ Սմբատը, պարսիկ մահմեդական Հասանը եւ ուրիա հրեա Զորաբաբելը։ Եվ այս երեքով գումար են տվել վրաց Թորելի իշխանին, որպեսզի նա կարողանա Բաղդադից կողոպուտ բերել։ Ու պատմում է իշխանը, ընդ որում դիմում է Աստվածամորը եւ չի թաքցնում իր առևտրական գաղտնիքները։ Ասում է, շատերը իրենց հարազատների աճյունը դուրս բերելու պատրվակով լցնում էին դագաղը ոսկով ու մարգարիտով։ Եվ ինքն էլ այդ ձեռք բերված գումարով ոչ միայն տոկոսներով վերադարձրել է պարտքը, այլև գնել է մի գյուղ եւ նվիրել վրացական մոտակա վանքին։ Այսինքն այդ թալանը եւ կողոպուտը այժմ արդեն կարծեք թե հակառակ ուղղությամբ են հոսել, եւ հայ իշխանները տնտեսական առումով այդ տարիներին բողոքելու առիթներ չպետք է ունենային։ Վերջին հաշվով ինչ կնշանակի հայ-մոնղոլական փոխազդեցություններ եւ փոխշփումներ։ Եվ սկզբնաղբյուրների տվյալները, եւ միջնադարյան իրականությունը հուշում են, որ հայ-մոնղոլական կոնտակտները պետք է լինեին միայն սահմանափակ սոցիալական միջավայրում։ Դրանք վերաբերում էին կամ իշխաններին եւ առհասարակ տիրապետող դասակարգին, կամ էլ խոշոր վաճառականությունը։ Մեծ շփումներ ժողովրդական զանգվածների միջև հասարակության ստորին խավերի շրջանում եւ անհավանական են եւ ամենայն հավանականությամբ չեն էլ եղել, որովհետեւ մոնղոլների այն թվաքանակը, որը հաստատվում էր նվաճված երկրներում, պետք է ասել, որ բավարարում էր միմիայն ռազմական քաղաքական նպատակներ իրականացնելու համար։ Մոնղոլական այդ հորդան միայն սկզբնական շրջանում է, որ ուղեկցում էր զորքին, եւ միջնադարյան պատմիչների տվյալները արտացոլում են ողջ գործընթացը։ Մոնղոլական ցեղախմբեր չեն հաստատվել գրավված բոլոր շրջաններում, առավել ևս Հայաստանում։ Փոխարենը մոնղոլները իրենց հետ բերում էին թուրքական զանգված, եւ պատահական չէ, որ հենց մոնղոլական իշխանությունը կորցրեց իր ուժը, որպես քաղաքական ժառանգորդներ հանդես եկան հենց թուրքական տարբեր ցեղախմբեր։ Եվ վերջին հաշվով այն զանգվածը, որը շարժվել է դեպի արևմուտք, կարելի է բնութագրել որպես տափաստանային, քանի որ այս էթնիկական առումով խայտաբղետ միջավայրում ներկայացված էին գլխավորապես մոնղոլոիդներ եւ թուրքական ժողովուրդներ։ Այսպիսով, մոնղոլական տիրապետությունը ըստ էության սկսվում է եւ հյուծիչ ու աղետալի է դառնում միայն 13-րդ դարի 60-ական թվականներից ի վեր, երբ որ մոնղոլները արդեն իրականացնում են երեք աշխարհագիր եւ այժմ նրանց հարկային լուծը առաջ է բերում զանգվածային դժգոհություն ոչ միայն գյուղացիության եւ քաղաքային արհեստավորության միջավայրում։ Երբ որ սկիզբ են առնում աշխարհագրերը, Կիրակոս Գանձակեցին պատմում է, որ նույնիսկ հայ իշխանները օգնում էին մոնղոլներին, որովհետև այդ հարկային բեռը ծանրացնելիս նրանք ևս շահում էին։ Բայց այս երևույթը երկար չշարունակվեց, դառավ հայ իշխանների համար այն տագնապալի ժամանակաշրջանը, երբ որ նրանք կորցնում էին հայրենական տիրույթները։ Զանգվածային բնույթ էր կրում այս երևույթը եւ Վրաստանում այնքան այնպիսի չափսեր ընդունեց, որ վրաց հոգեւորականությունը ուղերձով դիմեց արքային, խնդրելով միջամտել։ Իշխանները եկեղեցուց բռնությամբ ետ էին վերցնում այն տարածքները, որ նվիրել էին մի քանի տասնամյակ առաջ, որտեղ տնտեսական աղետի առջև էին կանգնել։ Զաքարյանները խլում էին Վաչուտյաններից ժամանակին շնորհած հողերը, որովհետև իրենք էլ ահավոր ծանր վիճակի մեջ էին հայտնվել։ Եվ 13-րդ դարի վերջերին, երբ որ գահ բարձրացավ Ղազան Իլխանը, առավել տաղանդավոր տիրակալը Իրանում ստեղծված մոնղոլական տիրակալների շարքում, իհարկե փորձեր ձեռնարկվեցին կանխելու վերահաս աղետը, սակայն այս քայլերը ըստ էության արդյունք չտվեցին եւ երկու հակասական գործընթացներ 14-րդ դարի սկզբին թվում է, թե տնտեսությունը, իշխանությունը բավականաչափ ծաղկուն վիճակում է, որովհետև հաստատվել է մոնղոլական խաղաղությունը այդ ժամանակաշրջանի աշխարհի մեծ մասում, բայց մյուս կողմից քաղաքները սոսկալի անկման վիճակի են հասել։ Երևում է այս երևույթը թեկուզ Անիի օրինակից, որտեղ 1319 թվականին չեղյալ են հայտարարվել մի շարք հարկեր, քանի որ պարզվում է քաղաքներն էլ մոնղոլական տեսանկյունից խիստ տարբեր դերակատարություն ունեն։ Առևտրական եւ արհեստագործական քաղաքները ենթարկվում են հյուծիչ շահագործման։ Շահում են այն քաղաքները միայն, որոնք գտնվում են տարանցիկ առևտրի հանգուցակետերում։ Եվ ինչ վերաբերում է հենց մոնղոլներին, Կարակորումը կամ Սարայ Բերքեն, Սարայ Բաթում, սրանք այն քաղաքներն են, որոնք անապատում էլ կարող են կառուցվել, որովհետև նրանք գլխավորապես ռազմավարչական իշխանության հենակետեր են, հարկերի հավաքման և յուրացման կենտրոններ, բայց նրանք չունեն տնտեսական ավելի ընդարձակ նշանակություն։ Հետևաբար, 14-րդ դարի առաջին կեսին անկման նշանները պարզորոշ դրսևորվում են, հոգեվարքը տևում է մինչև 14-րդ դարի կեսերը, որից հետո, որպես, կարծես թե, որոշակի իներցիոն երևույթներ դիտվում են առևտրի ասպարեզում գոնե նախորդ մակարդակը պահպանելու փորձեր։ Բայց ամեն ինչ վերահսկողությունից դուրս է գալիս և մոնղոլական աշխարհը մեր աչքերի առջև փլուզվում է։ Չափազանց հետաքրքիր հարցադրումներ են առաջանում, երբ որ մենք փորձում ենք հայ-մոնղոլական փոխհարաբերությունները պատկերացնել սոցիալական տարբեր շահերի կտրվածքով։ Ինչպես են ընկալում նվաճողներին հասարակության տարբեր խավերը, որ շերտերն են առավել եռանդուն կերպով փորձում իրատեսորեն գնահատել մարտահրավերները, որը չափազանց կարևոր է ազգային շահերի տեսանկյունից։ Այս առումով ուշագրավ է հայ հոգևորականության ակտիվությունը, որովհետև երբ որ արդեն մոնղոլները իրենց գլխավոր բնակծերին արդեն հասել էին Եվրոպայում, նոր միայն Հռոմի պապը ուղարկեց իր դեսպանագնացներին եւ հարկերի վարչությունը։ Այստեղ էլ մենք տեսնում ենք ամենազոր սահիբ դիվանների մի շարք, որոնք ծագումով պարսիկներ են, երբեմն հրեաներ, իսկ Ռաշիդ ад-Դինը առավել նշանավորը իր Ջամիաթ Թավարիխով համաշխարհային պատմությամբ մահմեդականություն ընդունած հրեա է։ Եվ հենց այդ շերտերի հետ է, որ հայ իշխանները եւ վաճառականները սերտ փոխհարաբերություններ են հաստատում։ Հենց այս բազմակողմանի կապերն էլ թույլ են տալիս, որպեսզի հայ իշխանները իրենց դիրքերը պահպանեն։ Պարզ է, սոցիալական պատկանելության առումով հայ տիրականները առաջին հերթին ձգտելու էին կապեր հաստատել ռազմաքոչվորական վերնախավի հետ։ Բայց ժամանակի ոգին այնպիսին էր, որ կարծեք թե առևտրական, տնտեսական շահը ստվերում էր թողնում ամեն ինչ։ Հետևաբար իշխաններն էլ անմասն չէին մնում ֆինանսական զանազան գործարքներից։ Եվ վերջապես մենք եթե խոսում ենք վաճառականության մասին, այստեղ հենց այն երևույթների նախատիպերը կարող ենք տեսնել, որոնք ուշ միջնադարում ապահովում են հայ հասարակության շրջանում հենց առևտրական, վաշխառուական, վաճառականական շերտերի այն դերակատարությունը, որ հայ հասարակությունը մոտեցնում է հենց բուրժուական հասարակությանը։ Իհարկե, ես որոշ պայմանականություն այս զուգահեռները անցկացնելիս անպայման պետք է շեշտեմ։ Հայ վաճառականները միանգամից ձեռնամուխ են լինում գործարքների, որոնք մեծ ճառաղեղ ունեն, քանի որ արդեն կարծեք թե պատրաստ են եւ ունեն կապիտալ։ Երբ որ մենք գլխավոր վաճառականական ընտանիքների կենսագրությանն ենք ծանոթանում, պարզ է դառնում, որ այդ կապիտալը ձեռք է բերվել մահմեդական երկրներում։ Այստեղից էլ հայ վաճառականության արևելյան լեզուների խոր իմացությունը։ Մասնավորապես ամենանշանավորը թերևս Ումեքն էր, որը մողոլների շրջանում այնքան բարձր դիրք ձեռք բերեց, որ նրա ազդեցությունը տարածվեց անգամ Վրաստանում։ Ումեկը հաստատվեց Տփխիսում, որովհետև մոնղոլները առևտրական ուղիները տեղափոխեցին հյուսիս և նրանց համար գլխավոր հանգուցակետեր դարձան Տփխիսը և Տրապիզոնը։ Ումեկը մեծ դիրք ձեռք բերեց առաջին հերթին վրացական արքունիքում, այն աստիճան, որ համարվում էր թագավորի հայրը։ Սա ամենևին էլ պատվանուն չէ, եթե մենք դատելու լինենք վրացական պետական իրավունքի տեսանկյունից։ Թագավորի հայր կարող էր դիտվել պետության առաջին պաշտոնյան, սա հատուկ մենաշնորհ էր, որը նախորդ ժամանակների ընթացքում վայելում էր արքունիքի թիվ առաջին պաշտոնյան, ատենադպիրների պետը։ Հետևաբար, պետք է ըստ արժանվուն գնահատել Ումեկի ձեռքբերումը։ Այնուհետև Ումեկը կառուցեց 1251 թվականին Սուրբ Գևորգը։ Մի րոպե պատկերացնենք Տփխիսի հայ բնակչության առկայությունը դարերի ընթացքում։ Շուրջ 1000 տարվա ընթացքում պարզվում է, որ չեն կարողացել տփխիսահայերը կառուցել ավելի մեծ տաճար, նույնիսկ 19-րդ դարի բուրժուական Անդրկովկասյան մայրաքաղաքում, քան այդ հաջողվել է իրականացնել մեծահարուստ հայ վաճառականին։ Ումեկը նաև փողային կալվածքներ ձեռք բերեց, որովհետև 13-րդ դարի երկրորդ կեսին տարածում ստացավ հետևյալ բնութագրումը. հայրենիքը աժան էր, իսկ ոսկին թանկ։ Եւ տնտեսական քայքայման եզրին հասած հայ իշխանների տիրույթները անցնում էին հենց մեծատուն վաճառականներին, քանի որ նրանք այդպիսով ձեռք էին բերում հասարակության մեջ պարոնի կամ պատրոնի դիրք։ Սա ավանդաբար ավատատեր, ֆեոդալ հողատերերի մենաշնորհն էր։ Ունենք ևս մեկ ընտանիք, որի ներկայացուցիչը Շահաբադինը կամ հայկական անվանմամբ Շնորհավորը, մողոլների կողմից այնքան բարձր պատվի էր արժանացել, որ երբ վրաց թագավոր Դավիթ Ուլուն ապստամբեց մողոլների դեմ եւ մողոլները նրան հեռացրեցին թագավորական իշխանությունից, ըստ վրաց հեղինակի հանձնեցին Տփխիսը եւ թագավորությունը հայ Շադինին, նկատի ունի վրաց հեղինակը Շահաբադին Շնորհավորին։ Նորից կառուցել է եկեղեցի Տփխիսում եւ կալվածները ձեռք բերել նաեւ Հայաստանում։ Որտեղից էր գալիս կապիտալը։ Գումարը, որ վճարել են վաճառականները, հաշվարկված է սուլթանիեով, այսինքն սպիտակ սուլթանիեն այն արծաթյա դրամն էր, որը շրջանառության մեջ էր Իկոնիայի սելջուկյան սուլթանությունում։ Տոհմիկ առևտրականներ էին եւ Շնորհավորը, եւ նաեւ Ումեկը։ Երրորդ մեծատունը, Սահմադինը, Իլխանի ուժով 1264 թվականին գնում է Երևանը իր հողով ու ջրով, կառուցում է պալատ, ինքն իր մտած, ինքը նաև ճարտարապետ է եւ պարզվում է, որ տեսել է Իկոնիայի գլխավոր մզկիթը եւ նրա նմանությամբ պալատ է կառուցել Մրենում։ Այսինքն վաճառականության այս շերտը գալիս է անշուշտ արևմուտքից։ Երբ որ մենք ծանոթանում ենք առևտրական ճանապարհների այն նկարագրությանը, որ թողել է օրինակ Բալդուչի Պեգոլատին, վերլուծությունը անվանումները ցույց է տալիս, որ այստեղ մենք արևմտահայերենի հետքեր ենք տեսնում։ Այսինքն վաճառականական միջավայրում կարծեք թե երկրի հարավ-արևմուտք, հնարավոր է նաև Կիլիկյան Հայաստանը ավելի բարձր դիրք ունեն, քան հյուսիս-արևելյան Հայաստանի վաճառականությունը։ Հայ հասարակության վերաբերմունքը մոնղոլներին նկատմամբ բավականաչափ տարողունակ թեմա է եւ պետք է ասել, որ այստեղ գնահատականները տարբեր են։ Ինչն են գնահատել հայ պատմիչները եւ հիշատակագիրները։ Նշելով հանդերձ մոնղոլական նվաճումների ավերիչ բնույթը, հարկային ծանր լուծը, նրանք գնահատել են խաղաղությունը եւ շենությունը, որ հաստատում էին մոնղոլները։ Այսինքն, քաղաքական քաոսի պայմաններում մոնղոլական հզոր տերության առկայությունը անշուշտ գերադասելի է, որպեսզի մենք այս առումով կարողանանք իրատեսական գնահատական տալ, բավական է ուշադրություն դարձնենք աշխարհաքաղաքական գործոններին։ Մոնղոլները իրենց հետ բերում են բոլորովին այլ աշխարհաքաղաքական իրադրություն, ստեղծում են միաբևեռ աշխարհ։ Սա հայության համար նորությունն է, որովհետև ողջ միջնադարի ընթացքում ստիպված է գործել մեր ազգային իշխանությունը երկու բևեռների միջև։ Լինի Իրան, Հռոմ, խալիֆայություն, Բիզանդիա։ Այս երկբևեռ քաղաքական իրադրությունը ունի իր խիստ բացասական կողմը, որովհետև նա այլընտրանքի հնարավորություն չի ընձեռում։ Նա պարտադրում է քաղաքական կայունության պահպանում մեծ տարածքներում։ Սուրբը Գրիգոր Տաթևացին գոնե դժվար թե Գրիգոր Նարեկացու կերպարի հետ շատ մեծ ընդհանրություններ ունենա, որը նորից հայտնի է մանրանկարներից։ Այս բնակչությունը, որը ծնվում էր ազգամիջյան ամուսնություններից, հետաքրքրական է ինչ ինքնագիտակցություն եւ մշակութային պատկանելություն ուներ։ Մենք ավանդաբար պատկերացնում ենք, որ եթե հայ մարդը դառնում էր բազմալեզու, այլ էթնիկական միջավայրում էր հայտնվում, ինչքան ունենք, ցանկանանք, մենք ունենք այսպիսի գնահատականներ, հեռանում էր իր էթնիկ բնական միջավայրից, մնում էր միայն նրա եկեղեցական, դավանական պատկանելությունը, եւ այսպիսով մենք ունենում էինք անխուսափելի կորուստներ։ Բայց մի քանի փաստ ցույց են տալիս, որ այս գնահատականը այդքան էլ միանշանակ լինել չի կարող։ Մասնավորապես Զաքարյան իշխանադուստրը, Խոշակը, ամուսնացավ մոնղոլական պետության Սահիբ Դիվանի գլխավոր վեզիրի հետ եւ ապրեց շուրջ 1.5 տասնամյակ Իրանում։ Նա ունեցավ երկու որդի եւ մեկ դուստր, եւ որդիները, ինչ եք կարծում, կրում էին Զաքարյանների համար դասական անուններ՝ Զաքարե եւ Աթաբեկ։ Դստեր պարագայում Խուանդզը, տեսնում ենք, որ այլ երևույթ է։ Ինքը Խոշակը, իր անունը իրանական միջավայրից էր, որ ձեռք էր բերել, նշանակում է քաղցրիկ։ Այսինքն, նույնիսկ ընտանիքներում այդ ազդեցությունը սովորաբար այդքան միանշանակ չէր արտահայտվում։ Եվ միթե մահմեդական էր դարձել Խոշակը։ Երբ որ ամուսնուն մահապատժի ենթարկեցին, նա վերադարձավ Հայաստան եւ նրա արձանագրությունները թողնված են հայերեն եւ հայոց եկեղեցու ժողովներից մեկի հովանավորն է եղել։ Ավելի վաղ նրա ազգականուհին Իվանե Աթաբեկի դուստր Թամթան ամուսնացավ Այուբյան տիրակալի հետ, նախ Այուբյաններից Աուհատի, հետո Աշրափի հետ, երբ որ եղբայրը մահացավ։ Ասեմ, Զաքարյան իշխանուհին կանգ չառավ, երրորդ անգամ էլ ամուսնացավ Խորեմշահ Ջալալադինի հետ, եւ հայ պատմիչները համարում են, որ մեծ բարեբախտություն էր Թամթայի ամուսնությունը, քանի որ Տարոնի վանքերը նրա շնորհիվ մեծ հովանավորություն էին վայելում։ Ինչ էր կատարվում, երբ որ մահմեդական իշխանուհին էր ամուսնանում հայ տիրակալի հետ։ Զարմանալիորեն մեծ հայտնի բոլոր դեպքերում նրանք դարձել են քրիստոնյա, իսկ ամենացնցող օրինակը տալիս է Ստեփանոս Օրբելյանը, որի մայրը տեղական մահմեդական տիրակալներից մեկի դուստրն էր։ Ու որպեսզի պատկերն ավելի պարզ դառնա, ես ձեզ հիշեցնեմ, որ վերջին հաշվով Օրբելյանները երբեմնի Օրբելիներն են, ապրել էին մինչ այդ մահմեդական միջավայրում, Իրանում, 13-րդ դարի սկզբին հայտնվել էին Սյունիքում եւ չափազանց արագ հայացել էին։ Այն պարագայում, երբ որ տեսնում ենք ընտանիքի անդամների երակներում հոսում է եւ հայկական, եւ վրացական, եւ անհայտ ծագման, շատ հնարավոր է մոնղոլոիդ ծագում, երբեմն ասում են, որ Օրբելյանի նկարագրությունը խիստ բարյացակամ դիրքորոշումը մոնղոլների նկատմամբ ունեցել է անձնական մոտիվացիա, արտաքինով թերևս հիշեցնում էր կամ Գրիգոր Տաթևացուն, կամ էլ Նորավանքի հայր Աստծուն։ Բոլոր դեպքերում Օրբելյանի շեշտված հայկականությունը արդեն բավականաչափ զորեղ ապացույց է, որպեսզի մենք հասկանանք, որ էթնիկական դիմահեղումը միայն ազգամիջյան ամուսնություններով չէ, որ թելադրված էր։ Եվ այսօր էլ թաղված է մայրը Նորավանքում որդու հետ միասին։ Այս բոլոր երևույթների համալիրի գնահատականը անշուշտ չափազանց բարդ է եւ մեկ օրվա խնդիր չէ։ Ես այսօր ընդամենը ձգտեցի ձեր կարծրացած պատկերացումների մեջ, դրանք մասամբ նաև իմն էին երկար տարիների ընթացքում, որոշ հեղափոխական փոփոխություններ մտցնել։ Շնորհակալություն։ Հարցեր կան։ Գիտեք, Սխմի։ ամփոփ փորձեց ներկայացնել մի ծովածավալ նյութ իր բոլոր ասպեկտներով և կարծես պատասխանում էր նաև հարցերին։ Ոչ մեկը չէր սպասում, որ ես այսքան անխիժ կգտնվեմ և բոլորիդ այդքան կօգնեցնեմ։ Բայց եթե հարցեր կան, բայց եթե հարցեր կան, Հետո նախկին համակուրսեցու նկատմամբ կարելի էր ավելի հարգալից լինել, պարոն Պողոսյան։ Պարոն պրոֆեսոր, հնչեց քո ուրեմն զեկուցման մեջ մի հետաքրքիր միտք, որ շատ դեպքերում կամ հիմնականում Կիլիկյան Հայաստանն էր թելադրում կամ Կիլիկյան Հայաստանի հետ էին խորհրդակցում Մեծ Հայքի իշխանավորները, չէ՞, այդպիսի բաներ։ Այո։ Ինչ էր իրենից ներկայացնում այդ ժամանակ Մեծ Հայքը, որտեղ Կիլիկյան Հայաստանն է, Կիլիկյան Հայաստանի հետ է խորհրդակցել։ Չէ՞, մասնատված էր ամբողջությամբ, Զաքարյանների շրջանում էլ ճիշտ է, խոսեցիր Զաքարյանների մասին, բայց այնուամենայնիվ դա վրացական թագավորություն էր։ Այսինքն ավելի ճիշտը չէր լինի, եթե Կիլիկյան Հայաստանը ինքը հենց թելադրեր և կազմակերպեր, այսպես կոչված, ասենք, այսպիսի մի բան, ազգային ազատագրական շարժման մի նոր վերելք և նպաստեր, որ Մեծ Հայքում հայկական թագավորությունը, ասենք, նորից վերականգնվեր կամ ինչ-որ չափով նման գործընթացներ կատարվեին։ Ասեմ, որ հարցադրմանը ես սպասում էի, որովհետև հոգեբանական առումով մենք շարունակում ենք երևի Կիլիկյան Հայաստանը ավելի շուտ պատկերացնել որպես սփյուռք։ Եվ էթնիկական հիմնական զանգվածի առկայությունը բուն հայրենիքում կարծես թե թելադրում է, որ մենք Կիլիկյան Հայաստանը համարենք քաղաքական առումով անշուշտ կարևոր երևույթ, բայց ազգային շահերը ներկայացնելու տեսանկյունից ոչ իրավազոր երևի թե սուբյեկտ։ Սակայն Մեծ Հայքի մասնատված լինելու հանգամանքը և բացի դրանից միջնադարյան մտայնությունը, երբ որ կենտրոնի գաղափարը թելադրված է աշխարհիկ և հոգևոր իշխանությունների կենտրոնացումով, թելադրում է, որպեսզի նույնիսկ Զաքարե ամենասպասալարը հայոց եկեղեցու ներսում ինչ որ փոփոխություններ ձեռնարկելիս անպայման ստանա Լևոն թագավորի և կաթողիկոսի համաձայնությունը։ Այսինքն, բոլոր դեպքերում թագավորության գոյությունը, իսկ հայ բնակչության համար մահմեդականների մեղադրանքը, մենք ունենք բազմաթիվ վկայություններ, թե դուք չունեք թագավորություն, սա այն նվաստացուցիչ հանգամանք էր։ Նրանք ամեն կերպ ձգտելու էին Կիլիկյան Հայաստանի իշխանավորներին պատկերացնել նաև իրենց։